Ամոթ, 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 ամոթ։ Սիրելի ժողովուրդ, միանգամից հայտարարություն անեմ, գործընկերները թող լրացնեն, հա։ Մեր աչքերի առաջ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրաժարվեց վերաքվեարկություն նշանակել։ Սա պարզապես օրենքի բռնաբարություն է տեղի ունենում։ Մենք բոլորս պետք է հասկանանք, որ մեր ժողովրդից խլում են իր մանդատները, ընդդիմադիր մանդատները։ Ժողովուրդ ջան, մեր ձեռքից հիմա Կենտրոնական ընտրական հանձնաժողովը փորձում է խլել ընդդիմադիր 5 մանդատ, որը ըստ քվեարկության արդյունքների օրինական պետք է պատկաներ Բարգավաճ Հայաստան կուսակցությանը եւ ամբողջ ընդդիմությանը եւ ամբողջ ժողովրդին։ Դուք պետք է հասկանաք, որ հիմա այդ 7 անդամները գլուխը կախ, ընդունելով, որ իրանցից յուրաքանչյուրը սխալ է, մասնավոր խոսակցությունների մասին մենք ուրիշ բան չենք կարող անենք, գնացեք դիմեք Սահմանադրական դատարան։ Ես կարծում եմ, որ մենք բոլորս մեր իրավունքին պետք է կարողանանք տեր կանգնենք։ Սահմանադրական դատարանի շուրջը սրանից 10 անգամ շատ մարդ պետք է հավաքվի ու տուն չպետք է գնանք, մինչև Բարգավաճ Հայաստանի մանդատները չվերականգնվեն։